Այսօր չկա հայ ընտանիքի մի ուրախություն, մի երջանկություն, մի սեղան, որտեղ չխմբի հայ զինվորի կենացը։ Եվ դա պատահական չի։ Ոչ ոք չի ուզում, որ իզուր զինվորներ վիրավորվեն կամ որ ավելի վատը զոհվեն։ Ես ուզում եմ Իսահակյանի խոսքը մեջ բերելով ասել, որ թող զինվորների հրամանատարները լավը լինեն, զինվորները քիչ կզոհվեն։ Եվ Իսահակյանը ասում էր, հրամանները միշտ ճշտում են վերևից, պատու տանիք միշտ քանդում են վերևից, եթե կուզես տունդ պահել մաս մաքուր, աստիճանները լվանում են վերևից, վերևը որ մաքուր լինի, մեր զինվորը շատ առողջ, փառունակ, հաղթանակած միշտ կլինի, զինվորների բարի ծառայություն և անամպ երկինք։